հասարակական դիմեր կամավորական ավրիճիշտ մոբիլիզացիոն ծառայողներին ներել, որոնք մոբիլիզացվել են եւ առայժմ գտնվում են ծառայության մեջ ամսի 27-ից։ Արդյոք չի նախատեսվում, որ իրենց արդեն ուղարկեն հետ կամ հարձակուրդ տան կարճատև, որովհետև գոնե այն մարդիկ, ովքեր մասնակցում են կամ մասնակցել են ամսի 27-ից, առայժմ դեռևս գտնվում են զինվորական ծառայության մեջ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Հաշվի առնելով այն, որ հիմա իրականացվում են վերաբաշխումներ, վերատեղակայումներ զինված ուժերի, զորավարական ռեսուրսը և ոչ միայն զորավարական ռեսուրսը, ժամկետային պարտադիր ծառայողները, հարձակուրդների վերաբերյալ և ազատումների վերաբերյալ տեղեկատվությունը ավելի ուշ կտրամադրվի դեկտեմբերի 1-ից հետո, և որ կունենանք արդեն վերջնական կառուցվածք և պատկերացում զինված ուժերի տեղակայման վերաբերյալ։ Արձագանք կտեղեկացնենք դեկտեմբերի 1-ից հետո։ Շնորհակալություն, արձագանք չկա։ Շնորհակալություն, Թագուհի Թովմասյան։